Հրապարակ հերթը գրում է խորհրդարանում ընդդիմության նախաձեռնությամբ նախորդային տեղի ունեցած փակ նիստի ժամանակ, որի օրակարգում սահմանազատման և սահմանագծման հարցերն էին, ընդդիմադիրներն իշխանականներին ներկայացրել են տարբեր տարիներին Հայաստանի և Ադրբեջանի միջև համաձայնեցված իրավական փաստաթղթեր և հորդորել դրանցով իրականացնել սահմանագծումը։ Դրանցում Փաշինյանի հիշատակած 4 տարածքներից առնվազն 2-ը չեն համարվում ադրբեջանական։ Խոսքը 98-ին կնքված փաստաթղթի մասին է, որը Հայաստանի կողմից ստորագրել է Կենտկոմի քարտուղար Վլադիմիր Մովսեսյանը։ Մհեր Գրիգորյանը հավաստիացրել է, որ բոլոր փաստաթղթերը հանձնաժողովներն ուսումնասիրում են, խնդիրն այն է, որ չկա համաձայնություն։ Գրում է հերթը։ Ժողովրդ օրաթերթի տեղեկություններով ապրիլի 9-ին Երևան քաղաքի դատարանի աջակնյակի նստավայրում արտասովոր խառնաշփոթ է եղել։ Դատարանը ծանուցում է ուղարկել արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին, որ նա ներկայանա դատարան իր ծեծի գործով հարցաքննության։ Միրզոյանը հարցաքնվել է ու պնդել, որ այդ օրը, ով որ եղել է վերոնշյալ հատվածում, իրեն ծեծել է։ Գրում է հերթը։ Փաստերթի տեղեկություններով Հայաստանում քաղբանտարկյալների թեման միջազգային հարթակների ուշադրության կենտրոնում է եւ այս առումով առաջիկայում զարգացումներ են սպասվում։ Հայաստանյան քաղբանտարկյալների հետ կապված բավական լուրջ արտաքին ճշումներ կան Հայաստանի իշխանությունների վրա եւ ոչ մեկ անգամ այս հարցը ուղիղ տեքստով դրվել է նրանց առջեւ, ընդգծելով, որ պետք է շատ արագ լուծումներ տրվեն։ Ավելին, թերթի տեղեկություններով այս օրերին մի քանի լուրջ կառույցներ եւ Եվրոպայի առանցքային կուսակցություններ թեմային առնչվող նամակներ են հղել եւ հորդորել եզրակացություններ անել։ Թերթի տեղեկություններով առանձնահատուկ շեշտադրվում է ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի անունը։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է 3 խորհրդարանում Նիկոլ Փաշինյանը որոշեց բարձրանալ լրագրողների օթյակ, որտեղից նիստին հետևում էին ազգային ժողովում այդ օրը հյուրընկալված մարզերից եկած պատանիները։ Մեծաթիվ Թիկնազորի ուղեկցությամբ երեխաներին այցելած վարչապետին օթյակից դուրս գալիս շրջապատեցին ազգային ժողովում հավատարմագրված լրագրողները, փորձելով պետության ղեկավարից մի շարք հարցերի պատասխաններ ստանալ։ Ստացվեց այնպես, որ մոտ 1 ժամ 2 տասնյակ պատանիներ ստիպված փակված մնացին օթյակում, որը փոքրիկ անոտ տարածք է, առանց պատուհանների։ Ընթացքում նրանք մի քանի փորձ արեցին օթյակից հեռանալու, բայց Փաշինյանի անվտանգության աշխատակիցները դրսից ամուր փակել էին օթյակի դռները, քանի որ վարչապետը թիկունքով կանգնած էր դռների առաջ։ Օթյակում գտնվող մի քանի պատանիների ինքնազգացողությունը վատացել էր, և եթե հարց ու պատասխանը երկար ձգվեր, ապա հետևանքներն ավելի վատ կլինեին։ Գրում է հերթը։ Ժողովրդ օրաթերթը գրում է ազգային ժողովը 2024 թվականի հունվարի 1-ին էլեկտրոնային աճուրդով գնել է ըմպելու ջուր 3.850.000 դրամի։ Պայմանագրով նախատեսված է 70.000 շիշ խմելու ջուր առաքել ազգային ժողով առաջին, երկրորդ, երրորդ և չորրորդ կիսամյակներին, ամեն անգամ 15 կամ 20.000 հատ։ Գրում է հերթը։